Պարոն Սեդրակյան, այսօր լրագրողներին վիրավորել եք, բացի դրանից նաև լրագրողներից մեկին հայհոյել եք։ Ոչ հայհոյանք ա եղել, ոչ հոտ։ Լսվում է, օրինակ, տեսանյութեր կան, որտեղ լսվում է այդ դեպքում, գուցե ակամայից է ձեզ մոտ ստացվել, այսինքն հայհոյանքը լսվում է։ Հայհոյանք չի եղել։ Կարող է ուրիշ բան եմ ասել, իրանք մտածել են հայհոյանք, բայց հայհոյանք չի եղել։ Եթե լսվում է, կբերեք, ցույց կտաք։ Հոտ Ինչից եք բարկացել։ Դե չի կարելի, գիտեք, ասենք, գնում ենք, հարձակվում են մարդու վրա։ Չի կարելի։ Եթե հարց կա, կգաք իմ կաբինետը, կնստենք, կխոսանք, բայց հարձակվելը սենց, այ հիմա տես ինչքանով ա ճիշտ։ Հարձակվել եք մի անգամից սենց, եւ ամեն մեկդ մի հարց եք տալիս։ Այսինքն ձեզ Լավ կլինի, ես էլ իմ պատգամավոր ընկերներին վեգալեմ, ձեզ շրջապատենք ու սկսենք ձեզ հարցով խեղդել։ Բայց հարց տալը մեր պարտականությունն է, պարոն Սեդրակյան։ Մերն է, մենք էլ կարող ենք պատասխանել կամ չպատասխանել։ Իհարկե կարող Դե ենք։ ուրեմն չենք ուզում պատասխանենք։ Չի կարելի խեղդել կամ վիրավորել չէ, վիրավորել չի դա։ Այն որ գալիս է ձեր աշխատողը ինձ հարց ա տալի առանց հասկանալու իմ ընտանիքի հետ կապված ինչ որ, ճիշտ է որ ձեր ընտանիքը կապում են կրիմինալ աշխարհի հետ, ինչքանով ա ճիշտ ձեր հարցը։ Բա այդ հարցը տալու հարց ա որ դուք տալիս եք։ Եթե հասարակության մեջ այդպիսի տեսակետներն են Բայց դուք իմ շրջանառվում, ուրեմն ընտանիքը մենք որպես ճանաչում եք։ փոխանցող Չէ, հասարակության փոխանցող չէ։ խոսքը, Դուք տեսակետը։ Ճիշտ կլինի նորմալ բաներ, ընտանիքի հետ կապված հարցեր։ Ես ձեզ խորհուրդ կտամ, ոչ մեկդ։ Դուք իմ ընտանիքը ճանաչում եք։ Չեք ճանաչում, չէ՞։ Բա ոնց չեք ամաչում, այտենց հարցեր եք տալի։ Կարող է իմ ընտանիքին, իմ երեխեքին, իմ կնոջը, իմ ընտանիքը տեսնեք, դուք էլ ամաչեք։ Բայց մեկ-մեկն ինձ հարցեր եք տալի, չեք էլ զգում դուք ինչ եք տալի, հետո որ ձեզ նեղացնում են, ասում են մեզ վիրավորեցիք։ Իսկ դուք եք մեզ վիրավորել։ Պարոն Սեդրակյան, բայց դուք երբեմն հարցը չեք էլ լսում։ Դուք Դե չեմ լսում, չեմ լսում, որովհետև չէ, չի կարելի, եթե հարցեր ունեք, 1000 անգամ ասել եմ, գրավոր կգրեք, կբերեք ձեր հարցին, կամ կպատասխանեմ, կամ չէ։ Հիմա ես հա ասում եմ, դուք չեք անում։ Բա ինձ նեղացնում եք, չէ՞։ Այո, միայն գրավոր։ Ինչ հարց ուզում ա լինի, գրավոր։ Դուք պատգամավոր եք, նաև բանավոր պետք է Բանավոր կարող հաղորդակցվեք։ եմ, բա ես իմ բանավորը դուք խեղաթյուրում եք եւ տարբեր ձևի գրում եք։ Տեսանյութով Իսկ գրավորի ինչպես ենք դեպքում, խեղաթյուրել։ գրավորի դեպքում տեսանյութն է կարակ ջնջեք եւ փոխեք։ Հա։ Գրավորի դեպքում ես դուք կգրեք, ես կպատասխանեմ, որ մի բան էլ լինի, համ դուք ինձ ասեք հարցը սենց ենք տվել, դուք սխալ եք պատասխանել կամ սխալ եք ասում, կամ էլ ես կասեմ, դուք ինձ հարցը սենց եք տվել, ես ձեզ տենց եմ պատասխանել, դուք սխալ եք գրել։ Եթե ապացուցվի, որ հայհոյել եք, ներողություն կխնդրեք։ Ես հայհոյանք չեմ տվել եւ ներողություն չեմ խնդրում։ Այտենց բաներ չկան։ Կամ աննորմալ լրագրող ասելով, ինչ եք հասկանում։ Նորմալ եւ աննորմալ։ Աննորմալ ո՞րն է։ Այն որ ասենք, չէ, այն որ գալիս ասում է ձեր ընտանիքը կապում են կրիմինալ աշխարհի հետ։ Էդի նորմալ է թե աննորմալ։ Հարցը անվանեք, լրագրողին ինչու եք աննոր, ասեք Դե հարցն է ես էլ իրան աննորմալ։ մի հատ պատասխան տվի, դե թո գնար գրեր։ Խի չգրեց։ Գուցե Այսինքն ինչ այսինքն Դե պատասխան, դե ես համարժեք պատասխան եմ տվել, դե թո գնար գրեր։ Բայց պարոն Սեդրակյան, Բա էդի նորմալ հարց ա։ Եթե պատգամավորի հետ կապված լուրեր են լինում, նա պետք է ճշտի, ի վերջո Չէ, ճիշտը գրելու ընտանիքը, համար, դուք թեկուզ, ասենք, ընտանիք, այտենց բան ոչ մեկը իմ ընտանիքի հետ շփվողը, ոչ մեկը չի կարա ասի, որ այդ ընտանիքը ինչ որ կապեր ունի, սենց բան, այդ ամոթ ա, չի կարելի ընտանիքը չճանաչելով, կարող ա իմ հետ կապված հարցեր եղել են, կարող եք ինձ ասել, ոչ թե ձեր ընտանիքը։ Բա հələ մի հատ ձեր ընտանիքներում խորանանք, տենանք ով ա ձեր ծնողը, ով ա ձեր քուրը, եղբայրը։ Հազար բան ուզում եք, մի հատ ձեր հասցեները տվեք, ես մտնեմ ձեր ընտանիքի մեջ եւ ամեն մեկիդ մի 10 հատ բան բերեմ, դեֆեկտ ընտանիքում։